Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները, բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս։ Եթե ապրում եք արտերկրում, սեղմեք join կոճակը, ցանոթացեք 4 փաթեթներից որևէ մեկին, ընտրելով ձեզ համար ամենասանկալին կամ շնորհակալություն հայտնեք սեղմելով thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Սոցիալական ցանցերը մեր կյանքի տարբեր ոլորտներում նոր հնարավորություններ բերեցին նոր մարտահրավերների հետ։ Եթե առաջ մեր ժամանցներ այնտեղ, ապա արդեն աշխատանքը վաղուց շատերիս կյանքն ու ոչ միայն։ Ինչ է արտադրում հայ օկտատերը եւ ինչու այն միջազգային հարթակ չի հասնում, ես այսօր քննարկում եմ մեր հյուրերի հետ։ Թեման բացելու եմ առաջին ժամանցային հայ բլոգերի Կամոթ Հովմասյանի հետ։ Մեր տաղավարում է նաև լրագրող հաղորդավար Ամալիա Հովանիսյանը, TikToker Pupsik Evik-ը, Evelina Խանոյանը, Spring PR ընկերության PR մասնագետ Նազենի Բաղդասարյանը, բարով եք եկել։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, Կամո, քանի որ դինոզավրերից ես ու դու ենք այս տաղավարում, արի միասին էլ սկսենք։ Դու երևի թե առաջինն էիր, ով զգաց զարկերակը, որ հեռուստատեսությունը, սնդուսը, ժամանցային ամսագրերը փոխարինվելու են կամ համացանցը գալու է լրացնելու։ Եթե աշխարհում դրա բալանսը կարողացան պահել, մեր դեպքում այն, որ դու նույնիսկ չգիտես, թե որտեղ ինչ է ցուցադրվում, որտեղ ժամանակ գուցե չունես, ինչու գնացիր ինտերնետ եւ ինչու ընտրեցիր հենց ժամանցը ներկայացնելու այդ տարբերակը։ Ես այն ժամանակ աշխատում էի, խոսքը 2000-ականների մասին է։ Ես այն ժամանակ աշխատում էի Elsail ամսագրում, առաջին հայկական սնդուսափայլ ամսագրում եւ հետո հասկացա, հետեւելով միջազգային տենդեստերին, որ ինտերնետը շուտով արդեն այն ժամանակ երկրում պոպուլյար էր եւ ավելի մեծ աղմուկ էր բարձրացնում։ Ես հասկացա, որ վաղթե ուշ գալու է Հայաստանն մեր իրականություն եւս, եւ հիշում եմ, որ գնացի մեր հիմնադրի մոտ, ասացի, գիտեք, ես կարծում եմ ինտերնետը գալու է եւ եկեք միասին ստեղծենք ինտերնետ տարբերակ ամսագրի։ Ինձ ասացին, որ կամոդացի ծաղելի է, չէ՞ որ սա մի ամբողջ համակարգ է, ամսագիր է, դու լավ պաշտոն ունես այստեղ, ուղղակի իսկ սա ինչ որ ինտերնետային էջ է։ Ասում են, ծիծաղում էին շատերը նրա։ Իհարկե ծիծաղում էին եւ չէին հավատում, իսկ ես դուրս եկա ու բացեցի պարզապես էջ, որը շատ էժաներ են ժամանակ, հա, որովհետեւ ընդհանրապես չկար էլ այդպես բան։ Ամեն ինչ սկսվել է սոցիալական կայքերում լինելուց, թե հենց բլոգից, կայքից, այն ժամանակ Adnaklassniki-ն էր, կարծեմ, չեմ հիշում Facebook-ը թե չէ, ամենաճիշտ էս կանալը։ Իսկ իմ հիշելով մի քիչ ավելի ուշ Facebook-ը կար։ Հա, կարծեմ, չեմ հիշում։ Ես հիշում եմ, որ կար MySpace-ը, որը երիտասարդները երևի արդեն չեն հիշի, կար Adnaklassniki-ն, միայն այդ երկուսն եմ հիշում, հետո արդեն եկավ Facebook-ը։ Այն ժամանակ ես բացեցի կայք, որը որպես այդպեսին կայքեր էլ չկա, WordPress-ով ինչ որ կայքեր էին ստեղծում, ու այդպես փորձեցի կամոբլոգը սկսել, հունիկցել, բայց քանի որ սմարթֆոններ չկար այն ժամանակ, շատ դժվար էր, այսինքն օրինակ, երբ ես ես նաև նկարիչ եմ եղել, հա, ակումբների, երբ նկարում էի մարդկանց եւ ասում էի, ձեր նկարը ինչպես կարող ենք ստանալ մեր նկարը, ձեր նկարը կարող եք վերցնել կամոբլոգից, իսկ ի՞նչ է դա, կայք, իսկ ինչպես են կայքը մտնում։ Ես բացատրում էի, որ կոմպյուտերով պետք է գրեք, բացեք, սեղմեք նկարի վրա, հիմա դա ծիծաղելի է թվում, բայց այն ժամանակ իրոք ոչ ոք չգիտեր ինչպես այդ ամենը, աջ կլիկով սեյվ անել եւ մի խոսքով շատ բարդ էր։ Հենց այդ պատճառով առաջին 5-6 տարին ընդհանրապես նա շատ այսպես նեղ կրոգով է, նեղ շրջանում էր հայտնի նույն կամոբլոգը եւ բիզնես չէր որպես այդպեսին։ Իսկ երբ արդեն սկսվեց բումը, նու փաստացի ես արդեն մոտ 5 տարի դրա մեջ էի, դրա համար էլ ունեիր մեծ լսարան, գիտեիր ինչ է պատրաստ product եւ դրա համար էլ սկսեց արագ ձևավորվել որպես բիզնես պրոյեկտ արդեն։ Պուպսիկ, տես, կարելի է, չէ՞, քեզ այդպես դինել։ Կամո սկսեց MySpace-ից, Adnaklassniki-ից, Facebook-ից յուրաքանչյուր սոցիալական հարթակ բերեց իր աստղերին եւ հեռախոսից այն կողմ արդեն մարդու հետ շփվող դեմքերին։ Դու TikTok-ում դարձար հայտնի եւ հիմա հասկացար, որ Instagram-ը այնուամենայնիվ չի զիջում դիրքերը ու ոնց հասկանում եմ, այնտեղ էլ է ծավալվում։ Դու ո՞նց ես հասկացել, որ սա բիզնես է ու ինչու մտար TikTok։ Նախ բարև ձեզ, կամ պրիվետ, պուպսիկի։
իրականում ուղղակի հոբի ա եղել ինձ համար, որովհետև շատ-շատ դուրս եկել է էլի այդ վիդեո ֆորմատը, որ քո առօրյան կարող ես նկարել, sense կիսվել, ինձ շատ հետաքրքիր ա եղել, բայց երբեք չեմ մտածել, որ կարող այն չոր մի օր դա աշխատանք դառնա, ոչ իմ հիմնական աշխատանքը ունեցել եմ։ Բժիշկ։ Այո, աշխատում եի Գերմանիայում, բժշկի ասիստենտ եմ, արդինատուրան եի անում այնտեղ։ Ու ուղղակի հետաքրքրությունը ձեռնելով կիսվում էի իմ առօրյայով, կիսվում էի Գերմանիայի մասին, այսինքն հովես ծիծաղալու առօրյա բաներ էի պատմում, ու ինչ որ զգացի շատ մեծ արձագանքը, այսպես որ այսինքն անկեղծ ասեմ, այդ ալիքը բռնեցի, այսինքն զգացի, որ ես անում եմ մի բան, որը ինձ շատ է դուր գալիս ու որը որ սիրեցի, այսինքն պետք չէր էլ այսինքն զորով համոզել, ինչ որ պապային ասել, հələ փող տուր, պրոդյուսեր գտի, կլիպ նկարենք, չէ, ուղղակի բնականից ստացվեց, ոնց որ ես էլ այդ ալիքի վրա սկսեցի։ Մենք դեր քո ալիքին կանրադառնանք, թե դա ոնց է եղել, բայց տեսեք, այսօր հեռուստատեսությունը ու առհասարակ այն մեխանիզմները, որոնք մարդուն հայտնի էին դարձնում, վաղուց չեն աշխատում, չկան պրոդյուսերները, չկան փակ դռները, սև ու սպիտակ ցուցակները, ամալա ես ու դու հաստատ լավ ենք հիշում առնվազն այդ ցուցակները, տես, կա մի բան, մարդ, հեռախոս կամ ցանկացած տեսակ նկարահանող սարք ու այն կողմում 10,000, 100,000, 100 միլիոն գուցե հանդիսատեսը ու յուրաքանչյուր մարդ կարող է դա անել։ Ինչ դու ինչպես ես գնահատում այն ինչ որ տեղի է ունենում։ Տեսեք, իրականում համացանցը ունի իր եւ դրական եւ բացասական կողմը, որովհետեւ մի կողմից դա տալիս է ազատություն, օրինակ հերոստատեսությունը այն սահմանափակումները, որոնք դնում է, համացանցում դա չկա, այսինքն խոսքի ազատությունը իսկապես կա համացանցում, բայց մյուս կողմից իհարկե դա ունի նաև իր բացասական կողմը, որ ցանկացած մարդ, օրինակ, հա, եթե իմ մասնագիտության մեջ դիտարկենք, լրագրողը եւ ոչ լրագրողը իրարից չեն տարբերվում համացանցում, որովհետեւ հարցազրույց կարող են անել լրագրողը, կարող է անել ոչ լրագրողը, իրենց բոլորին կարող են դիտարկել մի դիտույթում, ու երբեմն նույնիսկ այդ մասնագիտական ու ոչ մասնագիտական աշխատանքը իրարից չտարբերակեն, բայց այն ինչ որ տալիս է մեզ համացանցը, այդ ազատությունը անհամեմատելի է, որովհետև հանդիսատեսը միևնույն է, տեսնում է, գնահատում է, ինչ որ մաղվում է այդ ամեն ինչի մեջ։ Բայց դες նույն այդ հանդիսատեսը չի ուզում պարզապես տեսնել իր նման մարդու, որը չի տարբերվում կամ, չգիտեմ, ավելորդ բարեր չի մանգալիս ու հաջողում են ուղղակի այն կողմում ոչ պրոֆեսիոնալները, որովհետև իրենք խոսում են դիմացինի լեզվով։ Ես չեմ կարծում, որ համացանցում այդպես անպայման հաջողում են ոչ պրոֆեսիոնալները, բայց համացանցում հաջողում են անկեղծները։ Սա շատ կարևոր բան է, որովհետև եթե օրինակ մենք տարիներ առաջ սովոր էինք այսպես շատ ինչ-որ չափված, ձևված ամեն մի խոսքին հետևելուն, հիմա սովոր ենք անկեղծությանը։ Տեսեք, նույնիսկ կարծիք կա, որ աստղերը պետք է անհասանելի լինեն։ Չէ, այսօր նույնիսկ սոցիալական մեդիայում հաջողում են այն մարդիկ, ովքեր անմիջական են, ովքեր գուցե ցույց են տալիս, որ ամենահասարակ վայրում են իրենք օգտվում են մետրոյից, ինչպես իրենց կողքի մարդը, այդ մարդը կարող է շատ ավելի հաջողել, քան մենք առանձին մարդիկ ունենք, որոնք այդպես աստղային կյանք ապրում են, բայց Հայաստանում երևի թե 2-3 հոգի է, որ այդ ֆորմատով հաջողում է, մյուսները այդ ֆորմատով ձախողում են։ Դա անկեղծությունն է, որը բոլորիդ եմ հարցնում, թե դա ուղղակի անմիջականությունն է, որովհետև մարդը կարող է անմիջական լինել, ներկայացնել դա որպես անկեղծություն, հասկանալ անալով, որ ինչպես Պուպսիկն է ասում, ալիքը բռնել է ու անցնել առաջ դրանով լսարան ձեռք բերելով, ու այսօր տեսեք, եթե միջազգայինն ենք նայում, ապա ֆրիկերն են գալիս լցնելու բազմահազարանոց, եթե չասեմ տասնյակ հազարանոց կամ 100 հազարանոց լսարանի պահանջմունքները, նաև անհասկանալի սերական օրիենտացիա, որովհետև չեմ ասում, իրենք էլ չեն ասում, այդ քուիր տեսակը, չէ, որ իրենք գալիս են ներկայացնելու մի բան, որտեղից է, դա շատերն ասում, TikTok-ի դեպքում դա ասում են, որ PR է արվում, այդ միլիոնավոր դիտումները որտեղից են գալիս, դրա պահանջարկը կա, թե չեմ կարծում այդ խնդիրը դեռ մեզ մոտ հասնի, որովհետև դա լրիվ արտասահմանյան կուլտուրա է, այստեղ այդ ամենը մարակրկիտ հասնելու համար դեռ շատ երկար է, եւ մենք օրինակ եթե վերցնենք նույն TikTok-ում, չեմ հիշում այդ աղջկա անունը, ոնց էր, ով ավելի նա քուիր հասարակություն չի, բայց նա շատ գունավոր նավար է, եւ տեսեք բիզնես առումով կարող եմ ասել, որ նա ամեն դեպքում կարող է ճանաչում են, բայց չընդունվեց, որովհետեւ
ամեն դեպքում ֆրիկ հասարակությունը դեռ մեզ մոտ չի կարող բիզնես գործնություն ծավալը միգուցե նա լինի հայտնի, բայց նրան ընկերությունները կամ տարբեր պրոյեկտներում դեռ չեն դիտարկվել։ Այսինքն դա ուղղակի մոնիտիզացիան չի կարող լինել։ Ոչ, ոչ։ Իսկ անկեղծության հետ կապված, գիտեք, պետք է այստեղ նաև հաշվի առնել, որ ոչ բոլորն են, օրինակ, իրոք ենթադրենք, հա, կոնկրետ դեպք ասեմ, որ հաճույք ստանում կամ հետաքրքրություն լինում Kinder-ը բացելով եւ դա ներկայացնում։ Շատերը անում են կոնտենտ կոնկրետ ուղղվածությամբ, որ դուք նկատած կլինեք, որ օրինակ զինվորական թեմաները շատ շահարկվում, ծերեր, երեխաներ, այսինքն շատ-շատերը մենք գիտենք, որ կոնկրետ կոնտենտ են ստեղծում ակնկալելով շատ լայքեր, դիտումներ եւ ավելի շատ վաճառելով ապրանքը։ Այդ պատճառով ասել, թե ով է ավելի անկեղծ, դա շատ քննարկելի է, որովհետեւ շատ քիչ կան մարդիկ, ովքեր իրոք անում են այն, ինչը իրենցն է, այլ ոչ թե այն, ինչը հեշտ է վաճառել։ Իրականում երբ դաշտը մի քիչ ուսումնասիրում ենք, իսկ ես հյուրեր հրավիրելու բերումով ուսումնասիրում եմ դաշտը, կան շատ դեպքեր, երբ շատ մտածված կոնտենտ են անում, բայց դա չի հասնում լսարանին։ Եվ հակառակը կարող է այդ ինչ որ երբեմն չհասկանաս, այս կոնտենտը ո՞նց կարող է հասնել լսարանին, բայց նույն այդ անմիջականության հաշվին հասնի ավելի շուտ լսարանին, քան այդ շատ մտածված կոնտենտը։ Նազենին։ Այդ նախ կուզեի ասել, որ այսօր սոցիալական ցանցերը իրենք հաղորդակցության տեխնիկական միջոց են։ Գերազանցեցին բոլոր այլ միջոցներին իրենց տեղեկատվության, արագության ու մասշտաբայնության առումով։ Այսօր այդ Facebook-յան էջերը, կայքերը իրենք դարձել են տեղեկատվության տարածման առաջնային աղբյուր։ Եվ համացանցներ նաև ստեղծեց, այսպես ասած, ջերմության նոր միջավայր ու թափանցիկության նոր մակարդակ։ Շատ կարևորում է շփումը, հա, դու ամիջականորեն ես շփվում քո լսարանի հետ ոչ միջնորդավորված տարբերակով, եւ այս դեպքում PR ջանքերը սոցիալական հարթակում ուղղված են, որ տվյալ ընկերությունը, անհատը, բիզնեսը ցույց տահացնի այն հաղորդագրությունը, որ իր լսարանը զգա իր կարևոր լինելու փաստը։ Եվ այդտեղից էլ ավելացան կենթանի լայվեր, շփումներ, հետադարձ կապ, ֆիդբեքներ, իսկ սոցիալական ցանցերը հնարություն է տալիս արագ մոնիթորինգ անել, արագ արձագանքել տարբեր իրավիճակներում եւ այլն։ Մարդիկ սիրում են պատմություններ մարդկանց մասին, տեսնել իրենց թե գործունեության մեջ ինչպես են շփվում իրենց հաճախորդների հետ։ Որքան էլ որ մենք համոզենք, իհարկե կյանքը ուրիշի, բոլորին դեռ շարունակում է մնալ հետաքրքիր։ Բայց իսկ կողմից, եթե նա ներկայացնում է զուտ միայն իր կյանքը շեղվում է կոնկրետ այն ուղղությունից, նպատակներից, այն ոլորտը, որը որ ներկայացնում է, դա ուղղակի ռեալիթի շոու է վերածվում։ Եվ դա եւս այդ կոնտենտը շատ արագ կարող է սպառում ունենալ։ Եթե գլոբալ ասենք, բոլորի կյանքն այսօր սոցիալական հարթակներում տարբեր, հենց ռեալիթի շոու է։ Եվ դու դրա մասին նույնիսկ կուրսեր ես անում, ոնց հասկանում եմ, ինչպես դառնալ, ինչպես օգտվել, դու ինչ ես տեսնում, ովքեր են գալիս, եւ տպավորությունը, որ մենք ունենում ենք մի քանի վառ անհատ հայկական իրականության մեջ, բոլորը փորձում են հենց նմանատիպ կոնտենտ արտադրել, բայց այդ շուկան արդեն, այդ լսան արդեն զբաղված է, նույնի երկրորդ տարբերակը fake, ինչքանով է գալու լրացնելու առաջինը կամ հաջողելու կրկին։ Ես բացարձակ չեմ սովորացնում, ինձ շատ են ասում, ինչ հեսա Kinder ձվիկ ուտել ես, սովորացնում բացարձակ ոչ, չգիտեմ լե սովորած եք Kinder ձվիկը։ Չգիտեմ իմ ստեղծած վիդեոներից դա զգացվում է թե չէ, բայց իրականում ինձ մոտ գալիս են հենց այդ կուրսերին ու հենց իմ նպատակն ա եղել ռեալ մասնագետներ, այսինքն կլինեն բժիշկներ, այլ ոլորտի մասնագետներ, ուսուցիչներ, ովքեր շատ ուզում են գան այս հարթակում իրաց տեղ ունենան, բայց ունեն մի միլիոն հատ հարց, թեկուզ ինչի ինչ որ մեկի մոտ ստացվեց կամ ինչի է այս մարդու վիդեոն այսքան դիտում ունի, ապուշություն անում, ինչի են նայում, ինչի իմ վիդեոն չունի։ Ես այդ մարդուն այդ հարցի պատասխանը տալիս եմ, որովհետև շատ մարդիկ հիմա այդ օգտագործում են, շահարկում են, այդ ինձ օրինակ շատ աջղան, ասում են, այս համացանցը ապուշության տեղը, որովհետև եթե ինչ որ մարդ ինչ որ բանի հասնում է, ուրեմն ինչ որ բան անում է, ու երբ որ հասնում է ոչ թե մի անգամ, այլ երկարատև, ուրեմն ինչ որ մի բան կա, չէ՞, դրա հետևում։ Ինչ կա եւ ինչ է անում, դա ենք ուզում հասկանալ ըստ քեզ, որովհետև եթե դու հաջողել ես, ուրեմն գիտես առնվազն բանաձևը։ Դե տեսեք, տարբեր մարդիկ իրական հաջողելու տարբեր sense ուղիներ կա, տարբեր գիծ են բռնում, այսպես ասած։ Մարդը կարող է շեշտը դնի իր արտաքինի վրա, հասկանա, որ ամենահետաքրքիր մասը, ոնց որ ամենուրդ ընտրումա ինչն է իր մոտ ամենահետաքրքիրը ստացվում։ Օրինակ, ես միչև սկսեցի խոսել ին վիդեոների մեջ, ես շատ sense ինչ որ այդ before after վիդեոներ էի նկարում եք, այլ ոչ մեկի հետաքրքիր չէր։ Երբ որ սկսեցի սկսել պատմել իմ կյանքի ծառույա պատմությունը, ոնց sense արձագանքի մեծ տարբերություն էր։ Ու իրական մետելա պետք լսանին լսել, իրանք շատ շուտ հուշում են, քո մոտ ինչ
ինչն է ավելի հետաքրքիր ստացվում, ամեն մարդ գտնում է իր հետաքրքրությունը, բայց իհարկե կամ մատուցման ձև, ամենաբարդ, ամենածանր ինֆորմացիան կարելի է հետաքրքիր մատուցել։ Կոնկրետ TikTok-ի դեպքում լսարանը երիտասարդներն են, ինչ ենք մենք քարոզում այնտեղ, ովքեր են այսօրվա հերոսները եւ ինչ են նրանք ասում, դեռ կպարզենք։ Քիչ անց թեման դեռ բաց է։ Սեղմեք join կոճակը եւ ընտրեք 4 փաթեթներից մեկը կամ արտահայտեք ձեր շնորհակալությունը սեղմելով thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Բաց թեմայում այսօր մարդիկ են, ովքեր հաջողել են համացանցում և գիտեն դրա բանաձևը, ու մենք դա վերլուծում ենք հենց այսօր։ Մենք չենք կարող, ընկերներ, նաև չխոսել դրա մութ կողմի մասին, ինչպես են ուղորդում, ինչպես են երիտասարդությանը կոնկրետ մեսիջներ տանում, իսկ մենք գիտենք, որ հիմնականը TikTok-ում օգտատերերը պատանիներն են, ճիշտ եմ։ Այո, բավական երիտասարդ է լսանը։ Կամո, ես հիշում եմ մեր վերջի հանդիպման ժամանակ մյուս նախագծի շրջանակներում դու դժվարությամբ էիր հասկանում նույնիսկ TikTok-ն ինչ է, բայց հիմա նաև այնտեղ ես։ Ինչու՞։ Չէ, ես այնտեղ չեմ, չէ որ ես առանձին բլոգեր կամ ինֆլուենսեր չեմ, մենք մեդիա ենք, այսինքն մենք ունենք մեր կայքը, իսկ կայքը ցանկացած կայք իր մեջ ներառում է բոլոր սոց հարթակները, այսինքն մենք ունենք TikTok էջ, որտեղ տեղադրում են մեր նկարահանումները ստանդարտ, բայց TikToker լինելը դա առանձին, կարծում եմ TikToker առանձին եւ TikTok-ում անում ես լայվ միացումներ եւ այլն, ես չեմ, ես այնտեղ չեմ անում լայվ միացումներ կամ ինչ որ չգիտեմ, խաղարկություններ։ Այսինքն չես խաղում TikTok-ի կանոններով, պարզապես լսարանը։ Ոչ, որովհետև դա իմ լսարանը չէ։ TikTok-ը ավելի երիտասարդների համար է եւ ինչպես Էվան ավելի նոր սերունդը պետք է այնտեղ ներկայանա եւ իր նորամուծություններով այնտեղ հետաքրքիր պրոյեկտներ անի։ Մենք պարզապես մեր նկարահանումները ավտոմատ որպես մեդիա տեղադրվում է TikTok-ում։ Ինչն է ձեզ վախեցնում համացանցում։ Այն այն ինչ որ չէ, սա կարմիր լույս է, սրա մասին պետք է խոսել, այնուամենայնիվ որքան է այս ամենը փայլուն ուրախ եւ ժամանցային է թվում, դրա հակառակ կողմը միշտ կա, ամալա դու ինչ ես տեսնում այնտեղ։ Տեսեք, այդ կարմիր գծերը յուրաքանչյուր մարդ ունի իր էթիկական սահմանը, ու յուրաքանչյուր մարդ ինքը սահմանում է իր համար որոշակի կարմիր գծեր, անկամ եթե դա համացանցում է, բայց համացանցը ամեն դեպքում ազատության մասին է, հա։ Օրինակ եթե ես իմ հաղորդման օրինակով ասեմ, մենք հերոստալիկներից մեկի հետ այդպես էլ պայմանավորվածության չեկանք, իրենք ուզում էին ցուցադրել հաղորդումը, բայց որոշակի բաներ հաղորդումից ուզում էին մոնտաժել, ես ասում եմ, որ ոչ, նույն տարբերակով, որով որ համացանցում եք դրում, եթե ուզում եք, խնդրեմ, եթե ոչ, ոչ։ Խմբագրված կոնտենտ էին ուզում։ Այո։ Այս առումով այնպես չի, որ որևէ հարց էթիկայից դուրս իմ հաղորդման ժամանակ քննարկվում է, բայց ամեն դեպքում հերոստատեսությունը ունի, հա, այդ սահմանափակումները, այս մարդը իմ բարեկամն է, այն մարդը քաղաքական է եւ այլն եւ այլն։ Ու համացանցը այդ ազատության մասին է, բայց կարմիր գծեր ցանկացած դեպքում, ցանկացած տեղում յուրաքանչյուր մարդ ունի ու համացանցում էլ կան այդ կարմիր գծերը։ Օրինակ TikTok-ի կոնտենտը շատ դեպքերում ինձ դուրս չի գալիս, ու ես օրինակ TikTok չեմ թերթում, այնտեղ հրապարակում եմ իմ հաղորդման անունները, բայց TikTok չեմ թերթում։ Ինչու՞։ Ինձ հետաքրքիր չի, օրինակ Էվիկին ես հյուրընկալել եմ իմ հաղորդմանը, բայց եթե Էվիկին ես Instagram-ում տեսած չլինեի, նկատած չլինեի եւ Instagram-ում մի փոքր իրեն ուսումնասիրած չլինեի, ու ինքը հետաքրքիր չլիներ ինձ որպես բժիշկ, որը Գերմանիայից եկավ Հայաստան, գործունեություն ծավալեց, հաջողեց, չէի հրավիրի ինձ հյուր։ Հենց դրա մասին եմ ասում, որ սերունդը փոխվում է եւ յուրաքանչյուր սերնդի համար մենք ունենք սոցիալական մի ծառայություն երիտասարդության համար, պատանիների դա TikTok
TikTok-ն է, որքան էլ մենք չընդունենք, դա ժամանակին Adnaklassniki օգտատերերը չգնացին կամ շատ ուշ գնացին Facebook, նույնը տեղի ունեցավ Instagram-ի հետ, Facebook-ից չգնացին Instagram, եւ նույնն էլ կատարվում է առնվազն իմ դիտարկումով հենց TikTok-ի հետ։ Դրա համար էլ հիմա TikTok-ն ունի առանձին, այսինքն TikTok-ը բերեց ոչ թե արդեն հայտնի մարդկանց կամ նույն թե շոու բիզնեսի մասին դեմքերի, այլ լրիվ նոր մարդկանց, ովքեր բացահայտում են շնորհիվ TikTok-ի, ու շատ ճիշտ է ու տեղին, որ նրանք հենց լինեն, կարելի ասել, TikTok-ի աշխարհից հայտնի դեմքեր։ Ինչը շատ բնական ընթացք է։ Տեսեք, ֆինանսները եւս Նազենի շատ մեծ բյուջեներ գնացին համացանց։ Փակվեցին ամսագրերը սնդուսափայել, ռադիոն սկսեց կաղել, հեռուստատեսությունն է որոշակի օրեն արդեն փորձում հասկանալ ինչ պիտի անել, որովհետեւ մարտահրավեր է համացանցի կողմից կա։ Այն բյուջեները, որոնք հեռուստատեսությունից կամ մնացած բոլոր տեղերից գնում են համացանց, ինչի վրա են ծախսվում ըստ ցես։ Տեսեք, համացանցը տալիս է հնարավորություն կարճ ժամանակահատվածում դուրս գալ միաժամանակ տարբեր թիրախների վրա եւ քիչ բյուջեյով ունենալ մեծ ռեսուրսներ, քանի որ նա ունի աշխարհագրություն, դուրս գալ նաեւ միջազգային շուկա։ Որպես հարթակցային մասնագետ կարող եմ ասել, որ երբեմն մենք իրականացնում ենք կրեատիվ արշավներ եւ այլն ոչ միայն outdoor, այլև digital arm-ով, որովհետեւ քիչ բյուջեով հնարավոր է ունենալ մեծ տեսանելիություն։ Ու միևնույն ժամանակ դու կարող ես ցանկացած պահի փոխել այդ արշավի մեսիջը, հաղորդագրությունը եւ այլն եւ տարբեր տարեր ցանկացած պահի։ Քիչ ու շատ բյուջեն որն է, եթե մենք մոտավոր փորձենք հասկանալ։ Այսօր շատ պատվիրատուներ նախընտրում են TV գովազդի փոխարեն այդ բյուջեն հատկացնել համացանցին, սակայն չպետք է ժխտել ավանդական եւ թվային այդ գործիքների նշանակությունը դերը, պետք է հաշվի առնել լսարանը, թիրախը որն է։ Համացանցը տալիս է ճափումներ, դիտելության առումով, այնտեղ ներգրավվածության առումով, տարիքային շեմ եւ այլն եւ այլն, նույն ճափումները կան TV հարթակ, բայց համացանցի բյուջեն հա գովազդային կարող է տարբեր լինել եւ նույն օրինակ $100 գովազդով դու կարող ես հասնել մեծ լսարանի, TV գովազդի դեպքում գուցե բյուջեների մասին չեմ կարող խոսել, բայց ուզում եմ ասել, որ այդ գովազդային ծախսերը կարող են կենտրոնանալ տարբեր ուղություններով, թե influencer marketing-ի միջոցով, հա երբ որ դու համագործակցում ես influencer-ների հետ, թե գովազդային արշավների միջոցով եւ այլ տարբերակներով։ Իրականում այդքան էժան է տպավորությունը, ամենայնպես այդպես է, որովհետև եթե թույլ տաս մեր անձնական շփման մեջ, դու ասացիր, որ Գերմանիայից քո տեղափոխումը հենց պայմանավորված է եղել գովազդային այդ առաջարկներով, Գերմանիայից ի՞նչ թվեր Հայաստանից պիտի առաջարկեն, որ դու թողես այդ երկիրը։ Իրականում բավականին մեծ գումար կա հիմա բլոգինգում Հայաստանում։ Ես նույնիսկ այնտեղ, որ արդեն գործից դուրս եկա, որ սկսեմ բլոգինգով ավելի ինտենսիվ զբաղվել, որտեվ չի հասցնում, ես այնտեղ ապրում էի, տանվարձ էի, այդ լիարժեք ապրում էի աշխատելով Հայաստանում, այսինքն այստեղի գովազդների գումարը։ Մեծը ամեն մեկիս համար մի թիվ է, մեծ ասվածը որն է գումարի։ Այս ամսական բյուջե։ Հա, օրինակ, եթե կարելի է հասկանալ։ Ну, հստակ թիվ չեմ կարող ասել, բայց տատանվող։ Դե իհարկե, նաև տատանվողա, բայց ամեն դեպքում համել ինչի եմ խուսափում, որովհետև Հայաստան բավականին բացասական արձագանք կա այդ թեմայով, որ երբ որ իմանում են բլոգերները, չգիտեմ, բավականին մեծ գումար են աշխատում, մտածում են, որ այդ էլի կապիկություն արեցին, աշխատեցին, մենք մեր առավոտ։ 60-ների մասին է խոսքը։ Այո։ Մի գովազդի մասին է խոսքը, թե ամսական։ Այո, եթե թույլ կտա, կուզե այդ մասին ասել, քանի որ ես էլ եմ հանդիպել շատ հոդվածների կամ նյութերի, որտեղ տարբեր բլոգերներ ասում են, որ գիտեք, հիմնական աղջիկների մեջ է այդ վեճը, այսպես ասած, մեկն ասում է 5 գովազդը սկսում է միլիոնից, մյուսն ասում է իսկ իմը 5 միլիոնից, մյուսն ասում է 10 միլիոնից։ Դա շատ շատ սխալ եւ շատ դա նույնն է, ոնց որ հայ աստղերը հարսանիք կամ կորպորատիվ միջոցառում վարում են, բոլորն ասում են 10-15000, բայց արդյունքում 3000-ով դու կարող ես հանդիպել հարսանիքին,
ուսավատ բան չէ, ուղղակի պետք է հասկանա խաղի կանոնները։ Բացասական կողմի մասին դրա խոսել, նախ այդպիսի գովազդ բլոգինգում չկա, որ մեկ գովազդը, հա, օրինակ, չգիտեմ, չո խանութ մտա եւ միլիոն ինձ նման գովազդ չկա։ Կա տարեկան օրինակ պայմանագիր, որը կարող է հասնել 6 թվա ոչ նշանուց թվի, որը ներառում է օրինակ 1 տարի էքսկլյուզիվ պայմանագիր, ամեն ամիս կա նման թվեր։ Բայց ինչն է սխալը, երբ մարդիկ տարբեր ասում են, որ իմ գովազդը, չգիտեմ, միլիոնա, 10 միլիոնա, 15 միլիոնա։ Նախ երիտասարդներ, այսինքն մտածում են, որ փաստացի իմաց չունի աշխատել, եթե դու մեկ հատ, այսինքն բոլորը մտածում են մեկ սուրճ խմելուց, նույնիսկ ինձ, դու աշխատում ես միլիոն, ինչը այդպես չի, այնպես որ ես խնդրեի իմ գործընկերներին, այսպես ասած, նման սխալ արտահայտություններ չանել, որովհետև դա իր շատ վատ հետևանքներն ա բերում։ Ես ձեզ նույնիսկ կոնկրետ օրենքով ասեմ, օրինակ, որ ես հարկատու եմ եւ ամեն տարի ուրեմն ստուգվում է, հա, եւ այդպիսի միտք է նույնիսկ առաջացել, որ եթե ենթադրենք այս աղջիկ բլոգերը ասում է, որ իմ գովազդը սկսվում է 1 միլիոնից, բայց ի՞նչ է քո թվերը ավելի քիչ, մենք արդեն քեզ չենք հավատում, այսինքն ես դիպած բացատրեցի, որ չկա նման բան, որ կա օֆիցիալ ինչ-որ թվեր, որ կա տարեկան պայմանագիր, որը հասնում է, հա, միլիոնի։ Դրա համար ես խորհուրդ կտայի բոլորին մի քիչ թվերը բարձր են ներկայացում, պոպուլարությունը ավելի հասկանալ, որ հա, դա իր մեջ խնդիրներ է ներառում ոլորտի այլ անձանց համար։ Բայց տեսեք, նույն ձեր նման մարդիկ էլ խուսափում են իրական թվերը հրապարակելուց։ Տեսեք, եթե օրինակ նման հարց կա, ես կարող եմ հանգիստ ասել, օրինակ, մեկ վիդեո post-ի image-ում արժի 200,000 դրամ, ինչ իմ կարծիքով հաստատ բավականին լավ գումար է։ Ու հատկապես եթե դու պահանջարկ ունես, այսինքն շաբաթական մի քանի անգամ կարող ես այդպիսի գովազդային վիդեո նկարել, ես նա արդեն մոտավոր կարելի է բյուջեի մասին խոսել։ Ինչու կոնկրետ գնից ոչ թե խոսափում է ինչ որ մեկը, այլ բլոգերության դրական ու բացասական կողմը, մենք չունենք ֆիքսված աշխատանք, այսինքն մենք երբեք չգիտենք այս ամսին, օրինակ փետրվար ամսին մենք ունենանք 10 թե 100 սեզոնային։ Այո, իհարկե, օրինակ հունվարին ենթադրենք, հա, ես իմ օրինակով եմ, հունվարին ես ունեցել եմ 2 նկարահանում ամբողջ ամիս, մարտին իմ պիկ ամիսն ունեմ 22, այդ պատճառով չկա կոնկրետ թիվ, որ մենք մոտավոր ասենք, որ ես աշխատում եմ այսքան գումար։ Իրականում այս թվերի մասին խոսելը մի քիչ հեղեղուկել է, որովհետև նաև շատ տարբեր են։ Այ օրինակ Էվիկը, եթե չեմ սխալվում, 100,000 հետևորդ ունես, դες մոտավորապես 200,000-ի մասն ենք խոսում։ Մեկ ուրիշ դերասանուհի, օրինակ, վերջերս 150,000 հետևորդ ունի, իր էջում գրել էր մեկ շաբաթ ակցիայի մեջում գովազդը 20,000 դրամ։ Ու կան մարդիկ, որոնք օրինակ իրենց այդ պահին այդ շաբաթ 100,000 դրամ ապետ կարող են այդքան էժանացնել գովազդային շուկան։ Իհարկե ինձ համար զարմանալի, ինչպես գովազդատուն կարող է այդ շրջանում գովազդ տալ մարդուն, որը իր նույն ստորիում գրել է ինձ մոտ այս շաբաթ գովազդը 20,000 դրամ արժե, բայց փաստորեն կան նաև գովազդատուներ, որոնք շուկան ճիշտ չեն ուսումնասիրում ու տալիս են գովազդ։ Բայց ու այս արմը շատ հետևորդների թվին է պետք ուշադրություն դարձնել, որտեվ շատերը չեն հետևում, կամ մենք բոլորս գիտենք այդ լցնելու մեխանիզմները, թե ինչպես է աշխատում։ Փաստացի կոնտենտը ինչքան մարդու է հասնում, դրան պիտի ուշադրություն դարձնել։ Այո, դա միանշանակ, բայց մենք ներգրավվածության, այսինքն դու կարող ես ունենաս 100,000 հետևորդ, կոստորները նայի 1000 մարդ։ Անպայման պետքա նաև իդեպ այդ տվյալները բացեն, անպայման պետքա գովազից առաջ հարցնել եւ ստորի դիտումներ, պետքա հասկանալ հետեւորդների քանի տոկոսն է ներգրաված ու նաև պահանջարկից է կախված։ Դու կարողանում ես բարձր գին գովազդի համար ասել, որ դու պահանջարկ ունես։ Ու իդեպ բոլոր այդ բլոգերները, ովքեր ասում են, «Վայ, իմ գովազդը 1 միլիոն է», ես միշտ դրանց հետո հարց եմ դասում, իսկ ուզող կա, որովհետեւ տենց կարելի է ինչ որ թիվ ասել, բայց ես էլ տեսեք, ես նաև իմ օրինակն եմ ուզում բերեմ, որ չստացվի ես ձեզ հարցախույզ եմ անում ու երբեք ինձ մեղադրում են շատ փակ լինելու մեջ, ինձ ասում են դու երբեք չես տալիս հնարավորություն մարդկանց քեզ ճանաչելու, որովհետև դու լրիվ ուրիշ ես։ Ես հասկանում եմ մարդիկ մոտավորապես ինչ են ասում։ Ու այն գովազդային առաջարկները, որ առնվազն ինձ են եղել լինում, ես հաճախ ստիպված եմ լինում մերժելու, հասկանալով իմ լսարանին, որովհետև այն առաջարկները, որոնք ես գովազդելու եմ, ուղիղ համեմատական չէ այն արժեքներին, որոնք ես եմ քարոզում ծրագրերի մեջ կամ իմ հաղորդումների ժամանակ։ Եվ դա չի նշանակում, որ ես գովազդ չեմ անում, ես պարզապես ստիպված եմ եւ ավելի, այսպես, մտածելով եմ մոտենում են կոնտենտին, որը հրապարակելու եմ կամ ինչի մասին գովեստի կամ զուտ խոսք եմ ասելու, հա։ Ես գիտեմ դրա արժեքը, առնվազն
փորձում եմ, եթե դա product է, հետո նոր պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա, դա ասելու։ Դուք ունեք այդ կոնկրետ քո դեպքում արի հաշվատենք, որ դու բլոգեր ես եւ դու տարբերությունը ո՞րն է, որ մենք մեր աշխատանքը ներկայացնելն է տարբեր product-ներ։ Դու կոնկրետ հայտնի հեռուստավարող ես, ով համենայն դեպս մինչ օրս դու կարող ես այսօրվանից որոշել զբաղվել բլոգերությամբ, բայց դու ամեն օր, եթե դու ասես, իսկ այսօր ներկայացնում եմ այս կրամի, իսկ այսօր սա, դա արդեն սկզբում սխալ կդիտվի, բայց մեր աշխատանքը լսարանը կա, չէ՞, կապչունի դու ով ես ներկայաց։ Իհարկե կա, եւ եթե այդպես վերցնենք ամենա, չգիտեմ, top երջուհիները, հա, վերցնենք օրինակ Սիրուշոյին, նույնպես կարող է լինել ամենաթանկ օրինակ ինֆլուենսերը, եթե վերցնեն, եթե նա որոշի զբաղվի, եթե անի, այո, իհարկե նա կլինի ամենաշատ դիտումներով ամենաշատ ինֆլուենսեր։ Ամեն դեպքում ձեր աշխատանքը ուրիշ է, դուք դասակարգել եք, այսինքն դուք ունեք հերոստա շոու, հա, առանձին չեք բացվում, բայց մեր աշխատանքը հենց նա է, որ ներկայացնել նոր բացված խանութներ, նոր դա product-ն է, որը հենց մեր աշխատանքն է։ Բացարձակ չի համեմատում, ես ընդհանրեն նորից եմ գնում նրան, մենք արդյոք պատասխանատվություն կրում ենք, բացարձակ խանութի մասին չի խոսքը։ Բանը, օրինակ, ես կարող եմ մեր օրինակը բերել, երբ հաղորդումը նոր է սկսում, ալիքս նոր է բացում, մենք ունենք գովազդի խնդիր, բայց առաջին իսկ օրվանից մինչև օրս եւ հետագայում էլ ես կտրականապես չեմ անում բուքմեյքերների գովազդ։ Դա ինձ համար սկզբունքային հարց է, ու նույնիսկ այն ժամանակ, երբ նոր էինք սկսում ու բյուջեի շատ լուրջ խնդիր ունենք, այդ ժամանակ էլ չենք արել։ Այս առումով շատ կարևոր է ունենալ պատասխանատվություն, թե դու ինչ ես գովազդում։ Եթե օրինակ ինչ որ մի բանից դու չես օգտվում, օրինակ, հա, ինչ որ մի product պետք է գովազդես, բայց դու դրանից չես օգտվել։ Շատ կարևոր է, օրինակ, ես օգտվում եմ որպես լրագրող, որևէ տեղ գնալու եւ տվյալ տեղը ներկայացնելու հնարավորությունից, բայց չեմ ասում օգտվել եմ, եթե չեմ օգտվել դրանից։ Մեր բլոգինգի շուկան այս առումով շատ խառն է, որովհետեւ մարդիկ տարբեր են, կան մարդիկ, որոնք սկզբունքորեն են մոտենում հարցին, կան մարդիկ, որոնք ոչ, ցանկացած բան, ամենազիբիլ ապրանքը կարող են ասել, որ ես սա օգտագործել եմ, շատ լավն է, որովհետև ինչ որ մեկին տվել են 20,000 դրամ, մեկ ուրիշը կարող է այդպես չանել, որովհետև ինքը գիտի իր խոսքի արժեքը, որովհետև ինքը գիտի, որ եթե ինքը վատ product գովազդեց, հետագայում իր գովազդի գինի իջնելու է, որովհետև երբ դու սկսում ես գովազդել ամեն ինչ, գովազդի գինը սկսում ես իջնել։ Ձեզ հետ նախ խոսեմ bookmaker-ական, ուրեմն գովազդի մասին։ Բոլոր հեռուստաընկերությունները, չգիտեմ, բաներները, թերթերը, հեռուստաընկերությամբ այլևս արգելված է կամ ես խոսում եմ նախկին գովազդի մասին, եթե օրենքով դա արգելված չէր, մինչև, ապա բոլորը իրավունք ունեն օրենքի սահմաններում։ Ես խոսում եմ անձնական սկզբունքի մասին։ Այո, ես խոսում եմ սկզբում օրենքով հնարավոր գովազդի մասին, իսկ անձնական սկզբունքը, երբ բլոգերին ուղարկում են օրինակ պարֆյում, ուղարկում են կրեմ, ու կոնկրետ աղջիկներին երբ ավելի շատ, հա, ասենք նա ներկայացնում է կրեմը, պատմա իր ներկայացնում է կրեմը, որտեղից է այն, ով է ստեղծել պարֆյումը, հոտը ինձ դուր եկավ, դուր չեկավ, բայց եթե այդպես սկզբունքային մոտենաս, արդյոք այս կրեմը իմ կնճիռներին ազդեց թե ոչ, այդքան բծախնդիր անհնար է լինել։ Նույն ես օգտվում եմ tour agency-ներից եւ շատ եմ ճանապարհորդում, կար մի հրաշալի, շատ թանկ, շատ շքեղ tour ընկերություն, որտեղ ես անձամբ գնել եմ Դուբայի տոմսեր, հետո նրանք պատվիրեցին իմ մոտ գովազդ, ես նկարեցի շատ գեղեցիկ, այսինքն ոչ մի խնդիր։ 6 ամիս անց այդ ընկերությունը շատ մեծ աղմուկով, ուրեմն խափեց բոլորին, ու ես եւ ոչ միայն ես, մի քանի հոգի գովազդել էին, եղանք շատ տհաճ սիտուացիայի մեջ, որը ուղղակի մեզ այնց էլ կախված չէր, ու մենք ռեալ գնել ենք տոմսեր, գնացել ենք Դուբայ, մենք շատ գոհ էինք։ Ես ենթադրում եի այդ հետևանքները, դրա մասին էր խոսքը, դա դու առնչվել ես հենց դրան եւ երբեք չես կարող կանխատեսել, թե ես շատ դոհ եմ ընկերությունից, գնացել եմ Դուբայ, ամեն շատ լավ է, ոչ մի խնդիր չի եղել 6 ամիս անց իմ գովազդից հետո, այդ ընկերությունը խափում է բոլորին, Մալդիվների ուրեմն տոմսերը վերցնում է, եւ այստեղ այսինքն դու երբեք չես կարող գուշակել կամ նույնիսկ ռեստորանը, որը շատ ընտիր լավ ռեստորան կարող է լինել, լավ գներ, համեղ ուտես, եթե չգիտես, որ մեկ ամիս հետո ինչ-որ մեկը կարող է այնտեղ հանկարծ թունավորվի եւ արդյունքը դու, այսինքն այստեղ ասել, որ ես փորձել եմ, չէ, դու ասում ես փորձում եմ, հետո եմ խորհուրդ տալի, փորձելով մենք էլ ենք փորձում, բայց դու երբեք չես կարող իմանալ։ Այո, նա ես շատ լավ քեզ կուզեի պատմել, վերջերս TikTok-ում տենց բուրըն թեմա էր դարձել, երբ որ արտասամանցի մի բլոգեր գովազդում էր ստվերաներկ, ու այստեղ էլ շատ կարևոր է, որ
Թարչաներք ներողություն, այստեղ էլ շատ կարևոր բան հանգամանքներից մեկն էլ այն է, որ սոցցանցերում ամեն ինչը փաստագրվում է, հա, մարդիկ ունեն աչքեր, կարող են տեսնել դու խափում ես, որ կադրում ես խափում եւ այլն։ Նա ցույց էր տալիս դրա առանձնահատկությունները եւ հեյթերները հաջորդ կադրում տեսել էին, ֆիքսել էին այն պահը, որ նա ուղղակի արհեստական թարթիչներ է օգտագործել եւ սկսվեց մեծ արշավ, դե ինֆլուենսինգ արշավ, դա հակառակն է, այսինքն cancel-ի կուլտուրան է, այսպես ասած։ Այո, եւ բազմաթիվ բլոգերներ, նույնիսկ 100 միլիոնից ավել դիտումներ ունեցավ այդ թոփը, հա, եւ բազմաթիվ ինֆլուենսերներ միացան արշավին, սկզբում նրանք ուղղակի կոչ էին անում իրենց հետևորդներին չգնել տարբեր ապրանքներ ու ոչ միայն տվյալ բրենդի, այլ տարբեր բրենդերի, ձեզ ծանոթ բոլոր այդպես բրենդների ոչ միայն չգնել, այլև սկսեցին հետո ներկայացնել բացասական կողմերը, հա, սա վատն է, սա ավելի մաչելի տարբերակներ կան եւ այլն եւ այլն, ու մինչ այսօր դա շատ ակտիվորեն տարածվում է։ Ես մեկ ապացույց, որ երբեք դու նույնիսկ կոսմետիկայի հարցում չես կարող ասել ճիշտ է թե սխալ, որովհետեւ ավելին կարող է օգտագործել եւ հավանել, օրինակ Kylie, ինչպես է կոչվում այդ բանը, դուշը, հա, իսկ մեկը կարող է, մեկը կարող է ունենա ալերգիա, օրինակ մաշկի եւ իր համար վատ լինի, այսինքն բարձրացավ, ասես ռիզնիեն մի ասեմ, էլի, բայց կեղծ թարթիչա դրել, բայց այդ վիդեոն այնքան տարածում ունեցավ, պատկասեք բոլորը կոմենտներում ասում են՝ «Վայ, կեղծ թարթիչա կպտրել», այն միլիոնավոր տարածում ունեցավ դրանից հետո։ Հիմա օրինակ դուք բացասական կողմն եք ներկայացնում, միլիոնավոր մարդիկ գնացին խանութ այդ տուշը առնեն, տեսնեն վերջը լավնա, լավը, չի։ Հիմա ինքը որպես մարքեթինգային քայլ, հիմա այդ աշխիքը կեղծ էր ավելի շատ։ Ո՞վ է ասում, որ դա հենց մարքեթինգային քայլ չի եղել։ Ես ասեմ, Միացյալ Նահանգներում ապրելով որոշ ժամանակ շփվում եմ անընդհատ մարդկանց հետ, ովքեր այսօր խայծը գցում են անպայման TikTok-ում, եւ եթե այն աշխատեց TikTok-ում, սկսած նաեւ երկերից այն լեգենդները, օրինակ, որ Sam Smith-ի Unholy երգը չհաջողեց տեսահոլովակը, որովհետեւ ինչ որ պատճառներով այն սկզբից հայտնվեց համացանցում, դա մի լեգենդ է, որով կերակրեցին հանդիսատեսին ավելի մեծ դարձնելու համար աշխուժությունը երկի կողքին։ Դատարից հետո մենք վերադառնալու ենք, թեման դեռ բաց է։ Սեղմեք join կոճակը եւ ընտրեք 4 փաթեթներից մեկը կամ արտահայտեք ձեր շնորհակալությունը սեղմելով thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։Բաց թեմայով մենք այսօր հերոստատեսությունից գնացել ենք համացանց եւ քննարկում ենք այնտեղ տեղի ունեցողը։ Մենք գիտենք նաեւ, որ այսօր ամենատարբեր հարթակները, ամենատարբեր վերադառնում են ֆինանսներին, մոնիտիզացիայի հնարավորություն ունեն, ու սա միայն գովազդային պայմանագրերի մասին չէ։ Մեծ հարթակները, TikTok-ը, Instagram-ը, YouTube-ը ունեն վիդեոն ինքնին դրամական միջոցներ կուտակելու այդ մեխանիզմը, շատերը Հայաստանում չեն աշխատում նույնիսկ։ Այդ մասին երևի գիտեք դրա մասին ճիշտ ինֆորմացիա կտակ։ Ձեր TikTok-ը միացված է մոնիտիզացիային։ Այո, բայց Հայաստանից դիտումները շատ ցածր են գնահատվում, այսինքն TikTok-ը շատ քիչ գումար ավճան, որ պատկասեք անցվա կտրվածքով կարողան չէ 0.00 քանի ինչ-որ sense եվրո տալ, որ նույնիսկ չեմ էլ հանում, չգիտեմ, կարող եմ մի քանի տարի հետո մի 10 եվրո դառնա գնամ հանեմ, բայց դրսում բավականին մեծ գումար ա տալիս, իսկ Հայաստանում մենք արդեն փորձում ենք բլոգը մոնիտիզացնել կամ բիզնես անելու տեսակետից, կամ օնլայն դասընթացներ անելու տեսակետից, կամ համագործակցությունների տեսակետից։ Ո ունեցար, եթե չեմ սխալվում, ունես արդեն քո արտադրանք։ Ես 3 ուղություններով էլ փորձել եմ մոնետիզացնել, 3 ուղություններով էլ դեռևս բավականին հաջող ստացվել է։ Իմ կարծիքով դա միայն լավ է, որովհետև եթե բլոգը քեզ ռեալ օգուտ չբերի, քեզ չֆինանսավորի, դու դժվար կարողանաս առավոտից իրկուն ինչքան էլ սիրես, այդ այնքան ժամանակա տանում, այդքան իդեաներ ունենալ, այդ վիդեոները նկարել, մոնտաժել, փոստել։ Ես երբ որ Գերմանիայից եկա Հայաստան, մաման ասում է, ես հիմա նոր պոդքասթ ունեմ, որ այդքան աշխատանք է, որովհետև բոլորը կողքից նայում են, հա մի րոպե վիդեո, հահայի, իրանք չեն պատկերացնում։ Այդ մի րոպե վիդեոից առաջ դու այդ գովազդատու հետ հանդիպել ես, դուք սցենար եք քննարկել, որը հաստատվել է, գնացել ես նկարելու, մոնտաժել ես, այդ մոնտաժը չեն հավանել, կամ ինչ-որ բան փոշմանել են, նորից եք նկարել, մոնտաժը, մի րոպեն միջև փոստվել է, ինչքան աշխատանք է։ Այ դրան եմ ուզում վերադառնալով դինոզավրերի թեմային, նայում եմ ու նոր սերունդը ինչ
ուրախ ու ինքնավստահ չեմ մեր համեմատ, որովհետև ուզում եմ պատմեմ, ուրեմն մենք երբ որ 10 տարի առաջ, 15 տարի առաջ, նույն ես ինքս երբ որ սկսում եմ, առաջի 6 տարին ընդհանրապես 1 դրամ չէի աշխատում, բայց անում էի փարթիներ, որոնցից 1 դրամ էլի չէի աշխատում. Ամեն օր կոնտենտ, այսինքն հասուն սերունդը սովոր էր անվճար աշխատելու, հա, կամ աշխատավարձով աշխատելու, ես հիմա տարբերություն ասեմ, մեր ժամանակ իրոք հետաքրքիր էր ինչ-որ բան նկարելի եւ այլն, հիմա ու դա ես չեմ ասում լավ է կամ վատ, ուղղակի հիմա այդպես է որ նոր սերունդը, այո, սովոր է ամեն ինչ կոմերցիոն անել, որովհետեւ այդպիսին է ժամանակաշրջանը եւ պարզապես հավեսի համար արդեն չես էլ ուզում անես, երբ զգում ես փողի հոտը, ինչը շատ դրական է եւ իդեպ շատ ճիշտ է, շատ լավ, դու քանի տարեկան ես? 27. Շատ լավ է, որ 27-ում դու արդեն բիզնես ճյուղ, հա, ունես, իսկ ես օրինակ առաջի գումարը երևի բլոգինգից աշխատել եմ 33-ում, նոր առաջի անգամ 100,000 վճարել են ինչ-որ բան նկարելու համար, ես ասում եմ, ոնց դրա համար ինձ կարող են նաև վճարել, տարբերությունը նոր սերնդի կովիդի ակտիվ բանի հետ համաձայն եմ, որ հաստատ ստացվում են մարդկանց, ովքեր շատ սիրում են, օրինակ ամնասկզբում ինձ մոտ նաև հոբի է եղել, ես էլ կարծում եմ 8 ամիս ընդհանրապես ոչ մի գովազդ չեմ արել, առաջի գովազդ եմ, որ ինձ համոզել են բան, վախնել, ասեմ 10,000 դրամ տվեք, ուզում եք մի հատ փորձեմ տեսնել կլինի թե։ Լավ, տեսեք, այս հարթակում մեծ անուններ սկսեցին նաև դրսում լինել։ Այսօր հետ հնարավորությունը որ կա, դու ես ու հերախոսը, ինչի այդ նույն անունը, ինչի չկա մեր մոտ մի բան, որը այնքան լավն է կամ այնքան իր ճիշտ առումով տարօրինակ, որ միջազգային ռեկում եւ միջազգային հանրության մոտ մենք եւս ունենում ենք այդպիսի ասելիք, որ հիմա միջազգային շուկայում գերիշխում են ֆրիկերը, իսկ մեզ մոտ հավատա դեռ չի հայտնվի ինչ որ ֆրիկ, որ ավելի ֆրիկ լինի, քան Սեմ Սմիթ, օրինակ, երեք ես նայում եմ Բրիտ Ավորդս, նրանք եկել են արդեն Աթեն անհավատալի հակուսներով են գալի, որ աթեն նոնսենս է, բայց մենք հասկանում ենք, որ մեր հանդիսատեսի համար դա դեռ չափ դարձած է, այսինքն դուք չեք կարող միջազգային, ես օրինակ, այսինքն միակ տարբերակը ըստ քեզ միջազգայինում նման տեսակ ֆրիկերի, նո համենայնպես տեսեք, հոկտեմբերին ես գնացել էի ուրեմն Փարիզ, Paris Fashion Week-ի ավարտին, Kilian Brandy, ֆրանսիական մի բրենդի ոնց որ after party-ն էր, ու ես գնացել եմ Հայաստանի կողմից, հա, որպես բլոգ ինֆլուենսեր, ու այնտեղ կային այնտեղի ինֆլուենսերները, դուք որ տեսնեք այնտեղի ինֆլուենսերների ու այդ party ոնց որ dress code-ն է don't be shy, ես կոստյումով այդպես գնացել եմ, իմ կարծիքով կանաչ գույնի կոստյումով, ինչ որ extravagant, այնտեղ այնպիսի դեմքեր են, այնպիսի ֆրիկեր, որ ես ուղղակի, չգիտեմ, հազիվ ինձ ներս կթողեին, որովհետև անհնար է մրցել միջազգային շուկայում։ Բայց ի հակակշիռ ասացի, տես, երաժշտությունը եւս TikTok-ով է եւ այսօր երաժշտության հեղինակային իրավունքների մասին շատ լուրջ են այնտեղ բաները։ Հակակշիռ դրան Սեմ Սմիթին մենք ունենք արդեն միջազգային անուն Ռոզալինը, որը Միացյալ Նահանգներում ունի խայտարակ ճանաչելիություն եւ պոպուլարություն, ինչի համար ես առնվազն ուրախ եմ, երբ միացնում ես դու այնտեղ ռադիոկայան ու լսում ես հայի, որ երբեք չի եղել, լավագույն փորձը եղել է միայն System of a Down-ի, Սերժ Թանկյանի ու մյուս տղաների առումով տարիներ առաջ։ Ու մոտացա Սուպերսակոյի հիտը ամբողջ աշխարհում։ Ոչ միջև հիմա Դուբայի բոլոր ակումբներում միացնում են։ Սուպերսակոյին ես կարծում եմ ինքս հաստատ մոռանալ չեմ կարող, բայց ներկա ժամանակի մասին չէր, որ խոսում էի։ Մի բան էլ ես ասում, այդ Հայաստան, օրինակ, այդ մոլուցքը շատ կա, միշտ միջազգային շուկայումները, հատկապես TikToker-ներ մոտ էլ կա, մի հատ համաշխարհային ռեյք ընկնենք, բան, օրինակ, ես այդ մոլուցքը չեմ հասկանում։ Այստեղ շատ են ուզում են, որ հայերի մեջ այդ կա, չէ՞, մի հատ ով իմանանք հայ է, այս օրինակ իմ կարծիքով Հայաստանում այնքան գործ կա անելու, այստեղի շուկայում այնքան գործ կա, ինձ ասում են, եվ չես ասում դրսի համար դասընթաց, այս դրսի համար, ասում ժորդ, ես այդտեղ չեմ ասում, այնքան գործ կա ստեղ անելու, ասում հենց ստեղի համար եկեք մի հատ լավ կոնտենտ ստեղծեք, լավ ворակի գովազներ նկարեք, լավ ворակի գործ արեք, այնքան գործ կա ստեղ անելու, հերթը դրան չի հասնում։ Նաև ես պետք է նշեմ, որ միայն դրական է դրսին նայելը, որովհետև մենք սովորում ենք, ես ինքս սովորել եմ միշտ դրսի ինֆլուենսերներին մասն գետներին նայելուց, որովհետև կա հասարակ մի արագ էսպես դեպք պատմեմ, ես վերջերս մի միջոցառման էի գնացել ու ես ինձ մոտ գրեցի, որ մարդիկ dress code-ին չէին հետևել, խնդրում ենք հետևել dress code-ին, երբ գնում եք լուրջ միջոցառման, ու շատ բլոգերներ, շատ չէ, մի քանի բլոգերներ, պատկերացրեք, այնքան դեռ ոնց որ
տեղյակ չեն ընդհանուր համակարգից, որ մտածել են այդ dress code բառը ես եմ հնարը եւ գրում էին ինքը ինչու պետք է հնարի ինչ որ բառ dress code ու մենք դրան հետևենք, այսինքն տեսեք հասարակ բան, որ դու լինելով ոլորտում պետք է իմանաս եւ դա մենք իմացել ենք հենց միջազգային ամեն ինչին հետեւելով, թե ինչա dress code-ը, ինչպես գնալ, ինչ է կարմիր գորգը ժամանակին, հա ինձ։ Դե տես հիմա այստեղ գալիս եք դրան, որ պատահական մարդիկ պարզապես հաջողության են հասնում եւ այդ պատահական մարդիկ էլ օրինակ են ծառայում շատ ավելի չկողնորոշված բացասական կողմերը, դրա համար երբեք դցին նայելը, սովորելը, թե ինչը, ինչը նշանակում, մինչ օրինակ ես հենց մի քանի օր առաջ եկել եմ Լոնդոնից, որտեղ հենց IT ոլորտի մեծ էքսպո էր եւ ինքս լինելով այդ ոլորտում ահռելի մեծ բաներ եմ այնտեղ տեսել, ոնց են աշխատում, ոնց են նկարը հանում, դուց նայելը վատ բան չէ։ Չեմ նշանակ, ես ինքս շատ-շատ եմ սովորում։ Եվ փորձել անել այստեղ։ Օրինակ գերմանական շուկայից, ամերիկյան շուկայից, հատկապես բլոգինգի թեմայով, բայց իմ ասած շատ այն ուծը, օրինակ ինձ ասում էին, դե հենա Գերմանիայում ես ապրում, ինչի գերմաներեն չես անում, ավելի մեծ այլ ընդեղի աուդիտորիան։ Ես ասում եմ, ոնց որ ես ուզում եմ ստեղի համար էլի անեմ այդ գործը, թեկուզ եթե լավ որակով բան ենք անելու, իմ մոտ այդքան մեծ հաճույք չի տալիս գերմանական շուկայում ինչ որ բան անել, քան թե ստեղ։ Սովորելու առումով միանշանակ ես ինքս էլ սովորում եմ ընդեղի կոնտենտից։ Այստեղ միջազգային շուկա դուրս գալու համար կարևոր է նաև թե դու ինչ ես ներկայացնում։ Եթե օրինակ դու ներկայացում ես երկ բառ, որը միջազգային շուկայում կարող է տարածվել, բայց եթե օրինակ դու անում ես խոսքային կոնտենտ, օրինակ, հա, հաղորդում կամ Evic-ի կոնտենտի մեծ մասը հիմնված է խոսքի վրա, դու դա օտար լեզվով անես, քո շուկան հենց չի ճանաչի, որովհետև ցավոք Հայաստանում շատերը անգլերեն նույնիսկ չգիտեն։ Դեպքը, որ դարձել է ամենահայտնին, մեկն ընդամենը մի կինոնկարից հայտնի արտահայտությունը, ունկերի, եւ երկրորդը ամենամեծ TikToker-ը այսօր, որն անում է ընդամենը սա։ Այսինքն, այստեղ խոսել ընդհանրապես պետք չի։ Կախված է նրանից, թե ինչ կոնտենտ ես անում։ Եթե օրինակ դու անում ես պարային կոնտենտ, երկի կոնտենտ, որը կարող է դուրս գալ միջազգային շուկա, կամ ուղղակի ինչ որ հումոր ես անում, թե կուս ծամածրություններով եւ այլն, այդ դեպքում կարող ենք խոսել միջազգային շուկա դուրս գալու մասին, բայց եթե ամեն դեպքում իմ կարծիքով Հայաստանում թվային հարթակցությունները ինտեգրվում են միջազգային հարթակցություններում, մենք խոսում ենք հիմնական սոցիալական հարթակների մասին, բայց չմոռանանք նաեւ այդ արշավները եւ այլն եւ այլն, որով հնարավորություն ունես նաեւ դու ինքդ մասնակցել միջազգային մրցանակաբաշխությունների, համացանցը տալիս է հնարավորություն, հա, եւ առանձնահատկությունը նաեւ նաեւ որ եզակի մարդիկ են ներկայանում, մարդիկ կկրկնօրինակում են, վիրուսի պես արագ տարածվում է, ճիշտ եք ասում, շատ կարեւոր է կոնտենտը, ու այդ հարթակները փոխեցին կոնտենտի ձևն ու բովանդակությունը ավելի կարճ, ավելի համապարփակ, բովանդակալի, եւ հաջողում է, այսօր մենք էլ ենք մեդիա, յուրաքանչյուր ունի smartphone, ունի աչքեր, ունի ականջներ ու ինքը դառնում է ոչ միայն սպառող, այլև ինքն էլ է գեներացնող։ Բոլորս սկսեցինք հավատալ, որ ամեն մեկս առանձին մեդիա ենք։ Այդ պահից արդեն կորցեցին իրանց նշանակությունը եւ հեղինակությունը TV-ները եւ մեծ բյուջե ունեցող իրոք մեդիաները, երբ ամեն երիտասարդ, ով ունեցա follower, ասեց, որ ես նույնն եմ ինչ որ TV-ին։ Դրա համար ասեն, չասեն, իր հեռախոսով մրցում է TV-ի հետ, որտեղ աշխատում է սցենարիստ, ռեժիսոր, հաղորդավարի, ու այդ երիտասարդը տանը իր հեռախոսով իրաց հետ ոտ ակցում, ասում է, տեսեք, ինձ ավելի շատ նայեց, ինչ քան ձեզը փոխվում։ Բովանդակությունը փոխվում։ Բայց ես օրինակ միանշանակ կողմեմ այդ մասշտաբային մրցակցությանը, որ եթե այն ժամանակ օրինակ պատկերացրեք երկչույի դառնալ կամ հայտնի դառնալով ինչքան ռեսուրս, ժամանակ, ծանոթություն կապեր, իսկ հիմա բոլորս, ով ունի հեռախոս, ասենց մի գծի վրա կանգնած ենք ու կոնկրետ TikTok-ը ասում է, ով ավելի հետաքրքիր կոնտենտ կառաջարկի, ինչ որ մեկը ասում է, այս ապուշությունը, ասում է, դե թե այդ ապուշը կարողանում է, ուրեմն դու է փորձի մտածես, բա ես ինչ ավելի հետաքրքիր բան կարողանամ։ Այո, դառնալ հայտնի TikToker, բայց ոչ մեդիա, տարբերություն այն է, որ ամեն մարդ պետք է զբաղվի, օրինակ դու կարող ես, ինչպես քեզ ներկայացրել ես, հայտնի TikToker ես, ունես հեղինակություն, բայց խնդիրը այն է, երբ օրինակ TikToker-ը կամ influencer-ը սկսում է հավասար, օրինակ մի TV-ի հետ հավասար իրան դիտարկել որպես մեդիա եւ ասել, գիտես, իմ խոսքը ունի նույն հեղինակությունը, ինչ օրինակ այս TV-ին, ինչը սխալ է, պետքա տարբերակել, որ դու շատ հայտնի TikToker ես եւ ունես քո լսարանը, ինչը պլյուս է, բայց մեդիան դալարի ուրիշ աշխարհ է։ Լսարանը կարող է նույն ձևով, օրինակ, թեկուզ ասեն գովազդի տեսակետից հսկական գումար ծախսի, որ դա TV-ով ներկայացի, դա տենց չաշխատի, ոնց որ բլոգերը իր տանը նստած ուտի այդ պեյջերին, ասի ես ինչ համով եմ խոսում, շատ կարևոր է հասկանալու։ Մենք դրա համար ենք խոսում, որ տես մենք խոսեցինք օրինակ նույն այդ որ dress code հասարակ բառը չգիտեն եւ նրանք իրենց լսարանին ասում են, ինչ որ մեկը հնարել է dress code բառը
եւ ասում է տարբերություն հենց այդա որ մեդիան ամեն դեպքում մի քիչ համակարգում է եւ բացատրում է թե դա ինչ է իսկ մարդիկ ովքեր նոր են հայտնի դառնում իրեն կարող են չիմանալ ինչո տերմինն է եւ իրենց լսարանին սխալ կեր բացատրել ինչո տարիքերը մնում է մի բան ամփոփող որ տարիքային տարբեր խմբեր տարբեր սարքերի միջոցով են նայում այն ամենը ինչ որ մատուցվում է այդ թվում նաեւ հերոստատեսային հաղորդումները մեր բոլոր նախագծերը ունեն իրեն սոցիալական էջերը եւ մենք ունենք դրա ամենաուժեղ օրինակը Հայաստանի Հանրապետությունում վերիֆիկացված միակ հայկական օկտահաշվով, որը պատկանում է կիսաբաց լուսամուտներին TikTok-ում։ Ես իհարկե կադրից դες դուրս կպատմեմ, թե դա ինչպես է եղել, որովհետև այդ պատմությունը երբեմն զավեշտ է մեզ նույնիսկ հիշեցնում։ Շնորհակալ եմ քննարկման համար, ափսոս որ տակացակ միայն վերջում։ Մենք անպայման հերթական թեման բացելու ենք հաջորդ շաբաթ այս օրը, քանի որ մեզ համար երբեք չկան փակ թեմաներ։ Կհանդիպենք, ցտեսություն։